Լևոն Մկրտչյանի և Էվելինա Ստեփանյանի հարսանիքն անկասկած այս տարվա ամենաքննարկված ու ամենասիրված հուզիչ իրադարձություններից մեկն էր։ Շատերն այն արդեն իսկ անվանում են հայկական շոու-բիզնեսի ամենաջերմ ու համեստ հարսանիքներից։ Զույգի կարևոր օրն աչքի ընկավ ոչ թե ցուցադրական ճոխությամբ, այլ ներդաշնակ համադրությամբ ավանդականի ու ժամանակակիցի միջև։ Ամեն ինչ արարողությունից մինչև խնջույք միավորված էր գեղեցիկ մտահղացումներով, անկեղծ զգացմունքներով ու ընտանեկան ջերմությամբ։ Հարսանիքը տեղի ունեցավ երկու փուլով՝ նախ հոգևոր օրհնությունը ստացան Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում, ապա հանդիսավոր տոնակատարությունը շարունակվեց Երևանի ռեստորանային համալիրներից մեկում։ Միջոցառմանը ներկա էին միայն ամենամոտ ընկերները, գործընկերները և ընտանիքի անդամները, բոլոր նրանք, ովքեր դերակատարություն են ունեցել Լևոնի և Էվելինայի ճանապարհի ձևավորման մեջ։ Նրանց կողքին կանգնել էին նաև հեռուստասերիալներից ու թատրոններից հայտնի գործընկերները, որոնց հետ զույգը կիսել է էկրանի, բեմի և կյանքի կարևոր պահերը։ Սակայն ամենաշատ քննարկումների ալիքը բարձրացավ այն պահից, երբ հայտնի դարձավ, որ հարսանիքին ներկա են եղել նաև ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամները։ Այս հանգամանքը միանգամից սրեց հանրային հետաքրքրությունը, հատկապես երբ համացանցում հայտնվեցին տեսանյութեր, որտեղ երևում է ինչպես է Աշոտ Փաշինյանը, վարչապետի որդին, ուրախ ու ազատ պարում հյուրերի հետ միասին։ Ակնհայտ էր, որ վարչապետի ընտանիքը սերտ կապեր ունի նորապսակների ընտանիքի հետ, և ինչպես պարզ է դառնում, Լևոն Մկրտչյանն ու Աշոտ Փաշինյանը ճանաչում են միմյանց երկար տարիներ։ Նրանց համատեղ լուսանկարները 2013 թվականից սկսած վկայում են երկարատև ընկերության և ընտանեկան հանդիպումների մասին։ Հարսանիքից օրեր անց համացանցում տարածվեց նաև մի տեսանյութ, որը միաժամանակ քննարկումների նոր ալիք բարձրացրեց։ Ըստ այդ կադրերի Լևոն Մկրտչյանն իր ընկերների և վարչապետի որդու Աշոտ Փաշինյանի հետ դարձել է խցանման պատճառ։ Նրանք կանգնեցրել էին մեքենաները փողոցի մի հատվածում՝ նշելու, ուրախանալու և կիսվելու այդ կարևոր օրվա էներգիայով։ Հանդիսատեսի մի մասն այդ պահը դիտեց որպես ազատության և խանդավառության դրսևորում, իսկ մյուսները՝ որպես կարգապահության բացակայություն։ Բայց մի բան անվիճելի է՝ Լևոն Մկրտչյանի և Էվելինա Ստեփանյանի հարսանիքը դարձավ այն օրերից մեկը, երբ սերը, հարգանքը, ընկերությունը և ընտանիքը միավորվեցին մեկ հարթության վրա, հիշեցնելով, որ կյանքում ամենակարևորը անկեղծ ապրումներն են։ Այդ օրը ոչ միայն նոր ընտանիք ձևավորվեց, այլ նաև ամրապնդվեցին արդեն գոյություն ունեցող բազմաթիվ հարաբերություններ՝ ընկերական, ստեղծագործական և մարդկային։ Լևոն Մկրտչյանի և Էվելինա Ստեփանյանի սիրո պատմությունը նման է մի գեղեցիկ ֆիլմի, որի սցենարը լի է հույզերով, նուրբ պահերով ու անկեղծ սիրով։ Նրանք ծանոթացել են տարիներ առաջ, առաջին հայացքից չնկատելով, որ այդ հանդիպումը կարող է ճակատագրական դառնալ։ Սակայն ժամանակի ընթացքում պարզ դարձավ, որ ոչ միայն լավ ընկերներ են, այլ միություն, որը ձևավորվել է փոխադարձ հարգանքի, հասկացողության ու հոգու ներդաշնակության վրա։ Էվելինան աչքի է ընկնում իր կիրթ խոսքով, մեղմ և ջերմ բնավորությամբ։ Նա այն աղջիկներից է, ովքեր բառացիորեն ներշնչում են ու լուսավորում շրջապատը, իսկ Լևոնն իր բանիմացությամբ, կենսուրախ վերաբերմունքով ու խոր զգացմունքայնությամբ կարողացավ արժևորել այդ ամենն ու սիրել նրան այնպիսին, ինչպիսին Էվելինան իրականում կա։ Նրանց սերն անցել է տարբեր փուլերով՝ համբերության, սպասման, փոխզիջման, սակայն ամեն պահ նա ապացուցվել է, որ նրանք պատրաստ են քայլել կյանքի ճանապարհը միասին, ձեռք ձեռքի տված։ Էվելինան երբեք չի թաքցրել, որ Լևոնն իր համար հենարան է, իսկ Լևոնը չի թաքցրել որքան հպարտ ու երախտապարտ է, որ իր կողքին հենց Էվելինան է։ Նրանք հաճախ միասին են եղել նաև մասնագիտական ոլորտում, ինչն ավելի է ամրացրել կապը։ Միասին կիսել են նաև հանգիստ պահերն ու ընտանեկան մթնոլորտը, և այսօր, երբ նրանք արդեն ամուսնացած են, այս պատմությունը ստացավ իր պաշտոնական շարունակությունը՝ որպես իսկական հայկական սիրո օրինակ, որի հիմքում անկեղծությունն է, վստահությունը և հարգանքը։ Սիրո այս պատմությունն այն հիշեցումն է, որ իրական սերը գոյություն ունի, պարզապես այն գտնելու համար պետք է ժամանակ, համբերություն և սրտանց հավատ։
Լևոն Մկրտչյանի և Էվելինայի հարսանեկան օրը վերածվեց իսկական հեքիաթի՝ համատեղելով ավանդույթն ու ժամանակակից շքեղությունը։ Նրանք իրենց հոգևոր ճանապարհի սկիզբը դրեցին Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում։ Պսակադրության արարողությանը ներկա էին ոչ միայն ընտանիքի անդամները, այլ բազմաթիվ հյուրեր, այդ թվում «Վերջին զանգը» հեռուստասերիալի ստեղծագործական և դերասանական կազմը։ Սցենարիստ Դիանա Գրիգորյանն իր ողջ հմայքով ու ջերմությամբ շնորհավորեց զույգին։